Շնորհակալություն, բարև ձեզ կրկին անգամ, ուրեմն այսօր կխոսենք խոսակցություններից, ասեկոսեներից ու բամբասանքից ընդհանրապես, թե իրական կյանքում և թե ինտերնետ տիրույթում։ Մենք 3 ամիս եթերում չէինք ու այդ 3 ամսվա ընթացքում լսեցինք ամեն ինչ մեր մասին, թե ինչ մենք եթերում չենք, որ մեզ Շանթից հանել են, որ մենք վիճել ենք իրար այդ փող չենք կարողացել կիսել, մի խոսքով լսեցինք ամեն ինչ, բացի ամենապարզ ու տրամաբանական տարբերակից, որ տղաները հանգստանում են։ Ինձ մի օր մեկը հարցրեց, ճիշտ է, որ վիճել եք։ Ասացի, չէ, ուղղակի արձակուրդի մեջ ենք, հանգստանում ենք։ Ու գնաց, հանգստանում են, չեն ստանում, ինչ չեն ստանում, փող չեն ստանում, բայց ինչ են անում, բաժանվում են, աղանդավոր են, ափսոս։ Ես պատկերացնում, եթե մեզանից մեկի ավտոմեքենան հանկարծ գիշերը պատահական փչանակ օմայգու դիմաց։ Պատկերացնում եմ խոսակցությունները, հոդվածների քանակներն ու վերնագրերը։ Ու մենք ոչ մեկին չենք կարող ապացուցել ու համոզել, որ ուղղակի ավտոմեքենան էր փչացել, որովհետև այդ ոչ մեկին չի հետաքրքրում ու ձեռ չի տալիս։ Վիտամին ակումբի տղաներից մեկի ավտոմեքենան փչացել էր կոմայգու դիմաց, ով կկարդա նման վերնագրով հոդված։ Բայց վիտամին ակումբի տղաներից մեկը գեյ է, փաստորեն ինչ է դուրս գալիս, եթե ավտոմեքենան պատահական փչանում է կոմայգու դիմաց, ավտոմատ դու ես փչանում։ Գիտեք, մեզ ավելի շատ կարևոր հարցեր ու պրոբլեմներ են շրջապատում ու երևի թե պետք է տարբերել առաջնային է երկրորդականից։ Պատկերացրեք, 2 տղա խոսում են։ Իմացար, 3 այլ մորորակայիններ էին իջել թրջող ափսեով։ Որտեղ։ Այն շենքի գլխին։ Ո՞ր շենքի։ Ապեր դեն շենք էլի, անանայն շենք են, որ նշան անցար շապատ հետ տվեցին։ Ո՞նց անանայն նշան հետ են տվել։ Հա, բա հետո բացվեց թրջող ափսեի դուրը։ Չէ, չեմ ասում, այդ տանան հիմա ինչ արում, կարանք բռնենք։ Ու նկատել եք, մարդիկ բամբասելուց հիմնականում ցածր ձայնով են բամբասում, որովհետև լավ բանը երբեք ցածր ձայնով չեն ասի։ Պատկերացնում եք նման խոսակցություն 2 տղայի միջև։ Ապեր, իմացոր ես մեր կուրսի Արմինեն որ կա, է։ Հա։ Այսինքն ցենտր կարքին աղջիկա։ Լավ է, ապե հորը սարև, բայց էսի մեր մեջ մարդ չի մնա։ Ինչի լինում ա, որ մեկին ասեք, մի բան ասեմ մեր մեջ մնա, ասի չէ, մի ասա, որովհետև ես գնալու եմ բոլորին պատմեմ։ Հետո նկատել եք բամբասելուց, որ 2 հոգի բամբասում են, մեկը միշտ ամեն ինչից տեղյակ է, իսկ մյուսը ընդհանրապես ոչ մի բանից տեղյակ չի։ Բայց միգուցե մեկի մասին ինչ-որ բան ասելուց առաջ մարդ առաջին հերթին մի հատ իրեն նայի։ Իրական դեպք եմ ձեզ պատմում, խոսում են 2 տղա։ Գիտես չէ, մեր հարևան Զինուլը մանեկող է, որը մի ավտոյով մի սաունայի տուն են բերում, ապեր չեմ հավատում։ Ոնց չես հավատում, քուրս ամբողջ օրը հետնա, դեմոտիկ են, չէ՞։ Շնորհակալություն, Չարլզ, ձեզ համար։ Փոքր և միջին ընկերություններին Fastnet առաջարկում է հատուկ կորպորատիվ փաթեթներ ինտերնետի և միջազգային հեռախոսակապի համար 54-73-20։ Միացեք Fastnet ինտերնետին և ապահովեք ձեր ընկերության անխափան online աշխատանք։